Հարգելի բարեկամներ, Horizon TV-ի եթերում շարունակվում է ապրիլ 24-յան ուղիղ եթերը, նվիրված ցեղասպանության 109-ամյակին եւ ինչպես ասացի, մենք միանում ենք Սակրամենտո եւ պիտի այս պահին զրուցենք երիտասարդ գործարար Սամվել Հակոբյանի հետ, ում անձամբ եմ ես ճանաչում եւ գիտեմ, որ ինքը սրտացավ է եւ անհանգստացած մեր հայրենիքի հոգսերով եւ ամեն ինչ անում է, որպեսզի իր ծրագրերով, իր գաղափարներով կարողանա նպաստել նաեւ հայկական հայեցիությանը, հայկական տեսակի ամրապնդմանը եւ ապագային։ Եվ Սամվել ջան, ողջույն։ Ողջույն Սարգիս ջան։ Ուրախ եմ քեզ տեսնել ու լսել։ Ես ուզում եմ իմանամ, ավելի ճիշտ հետաքրքիր է Սակրամենտոյում այս տարի ինչպես են հարգում Եղեռնի զոհերի հիշատակը։ Կան կազմակերպված հատուկ միջոցառումներ, թե ոչ։ Նան, երբ որ ժողովրդով իրար հետ հավաքվում են ու քայլ են անում դաունթաունում, 100 ամյակին, 105 ամյակին եւ կլինի երևի 110 ամյակին էլ։ Իսկ այս այսօրը ինչպեսի միջոցառումներ նշվեցին, դու տեղյակ ես Սակրամենտոյի միջոցառումներից։ Համալսարաններում եւ քոլեջում, հայսկուլում երիտասարդները կազմակերպեցին, նտենց հավաքվեցին իրար հետ։ Եվ հուշերը տվեցին եւ հիշեցին բոլոր սովյետներին։ Սամվել ջան, նախորդ տարիների ընթացքում իմ հյուրերի հետ երբ որ խոսում եմ, ասում են գնալով ավելի пассиվանում է ապրիլի 24-ի հետ կապված միջոցառումների massայականությունը, դու կարծում ես այդպես է թե ոչ։ Ցավոք սրտի, գիտեք, տեղ-տեղ կապ ունի, որտեղ երբ լինում է առաջնորդ, երբ որ լինում է մեկը, որ կարողանում է կազմակերպի եւ ժողովրդին հավաքի համայնքին, շարունակվում է անել, երբ որ մի քիչ ավելի թույլ է, ինքստինքյան սկսում է пассиվանալ, ու դա լուբոյ գործողության հետ դտենցել մա, երբ որ չկա առաջնորդ, չկա մեկը, որ այդ դնում է, որ մենք էսի պիտի անենք, մաններից արդեն սկսում է ծրվել։ Ահա։ Իսկ ինչպիսին է այդտեղի հայ համայնքը, մոտավորապես քանակությունը ինչքան է, եւ արդյոք իրար հետ համահունչ են տարբեր միջոցառումների ժամանակ, թե ինչ որտեղ պարակտման ինչ որ եզր է նկատվում։ Համայնքը ստեղ կլինի մոտավոր մի 10,000 հոգի մարդ, բայց բավականին շատ են։ Շատ է ու ցավոք սրտի, միակ բացակայությունը որ կա, որ ոնց որ այդ համայնքի առաջնորդի էլի կարիքը կա, որ կարողանան նման կազմակերպություններ, նման առիթներ կարողանան կազմակերպել։ Այդ հարցը քեզ ամենակ ուզում, թե կան նաև էլի հայեր, այն ընտանիքներ, որոնք մտահոգ են տվյալ խնդրով։ Դան շատերը, որ մտահոգ են։ Ստեղ Սարգիս ջան, ճիշտ է, տենց հայությունը, որ ինքը ծրված է, Սակրամենտոն է մեծ քաղաքը, կարող է տենց չի եղել հարմար հավաքվել, բայց ամեն հայ որտեղ որ լինում է, թե աշխատանքի տեղով, թե ամենտեղ, ասում են, օրինակ դպրոցներում վիդեոները ցույց են տալիս, ու այդ եղել է աշակերտների շնորհիվ արած աշխատանքի։ Կան տեղեր, որ մարդիկ աշխատում են, ուրիշները գալիս են, սև են հագնում այդ օրը, կարող է տենց համայնքով չկա, որ հավաքվենք իրար, բայց ամեն մի հայ, որը որ սրտացավ, հիշում է, որ միջավայրում որ լինում, այնք հետի զգալա տալիս։ Սամվել ջան, քեզ համար ապրիլի 24-ը ինչ խորհուրդ ունի, դու ինչի քո պահանջատիրությունը պապերիդ փոխարեն որն է։ Սարգիս ջան, գիտեք, այս վերջերս հետաքրքիր միտք եկավ։ Ապրիլի 24-ը հիշելից դա շատ ցավալի օր է, որ մենք հիշում ենք մեր 1.5 միլիոն զոհերը, որ տվել ենք անմեղ մարդիկ, բայց այդտեղ կա մի տեսանկյունը, որը որ կուզեմ, որ մենք հայազգ որպես նայենք։ Թուրքը չհաղթեց ապրիլի ցեղասպանությունով, իրանց նպատակն էր, որ աշխարհում թողեն ընդամենը մի հատ հայ, որը լինի թանգարանում, դա էր նրանց նպատակը, նրանք դրան չհասան, նշանակում է չհաղթեցին, այլ ուզում են, որ մենք նաև նայենք այն հայերին, ովքեր որ առանց զենքի լապատկով հող են պահել, ովքեր որ պայքարել են, կռվել են թուրքի դեմ, հզոր բանակի դեմ ու պահել են այն հողը, որը որ այսօր մերն է, ու այդ դրանով նաև ստեղծվեց սպյուրքը, այն սպյուրքը, որը որ օգնեց, որ երկրորդ անգամ չկրկնվի այդ ամենը։ Նրանք չհաղթեցին, ու ես ուզում եմ այս օրը նայում եմ որպես հիշել են բոլոր զոհերին, բայց հետն է նայում եմ, թե մենք իրոք ինչ ուժեղ եւ ինչ ազգ ենք, որոնք կարողացան պայքարեն եւ պահեն, չթողեն, որ թշնամին հասնի իրա նպատակին։ Բայց դեպքում ինչ ենք թևաթափ լինում, որովհետև սկզբի երբ որ նշեցի, որ գնալով ավելի սակավ է դառնում այն մարդկանց թիվը, որոնք մասնակցում են նման միջոցառումների ժամանակ, ի՞նչն է պատճառը, որ սփյուրքը մի փոքր թևաթափ է եղել ըստ քեզ։
Ըստ ինձ, Սարգիսյան, էդ է գալիս այլ նրանից, որ չենք ունենում առաջնորդ, ասենք մեր հայկական համայնքի մեջ չկան այնպես ուժեղ ղեկավարներ, ովքեր կարողանան ամեն տեղեր ունենան խմբեր, որ կարողանան կառավարվեն, ու երբ որ չի լինում կառավարում, ամեն մարդ լինում է իր կամքին, ընկնում է իր գործերով ու բաներից սկսում ամեն բան ծրվել։ Հասկանալի է։ Սամվել ջան, տես թուրքերն ասում են, որ այսօրվա Թուրքիան այն Թուրքիան չէ, ինչ որ առաջ եղել է, ավելի դեմոկրատ երկիր են նույնիսկ եվրոպացիների եվրոպացիների հետ բնականաբար սերտ հարաբերությունների մեջ, եվրոխորհուրդ։ Ինչ ես կարծում, այդպես է թե ոչ։ Ոչ, Սարգիս ջան, եթե իրանք ուրիշ Թուրքիա լինեն, ապա իրանք կճանաչեն են գործողությունը, որոնք որ գործել են այն ցեղասպանությունը։ Ու քանի որ չի ճանաչվելու, ըստ է դրա վարձատում չի եղել, տեսա Գերմանիան վարձատումը տվեց Իսրայելի ժողովրդին, քանի հարյուրավոր միլիարդներ վճարվեց մինչև 2008-ի թիվը, նրանք ընդունեցին, բայց մենք չեն ընդունել ու մեզի ներողություն չեն խնդրել ու էդի չի արել կառավարությունը, դեմոկրատիա կառավարություն չի կարնի, ովքեր որ ցեղասպանություն են արել ու իրանց անցյալների պատասխանը չեն տվել։ Լավ, ո՞րն է մեր մեղքը։ Այդ դեպքում ո՞րն է մեր մեղքը։ Ինչի մենք չենք կարողանում լինել այնպես, որ 100%-անոց ապացուցված եղելություն ունեցող փաստ, որը այսօր նույնիսկ Էրդողանի զրույցը լսել ես, չգիտեմ, այդ խոսքը ցեղասպանության հետ կապված, որ արդեն ժամանակն է, որպեսզի մոռանանք այդ ամեն ինչը, նոր տարածաշրջանային ձևաչափեր են ստեղծվում եւ արդեն պիտի հասկանանք, որ 21-րդ դարի ասելիքը ուրիշ է։ Բայց դեպքում ինչի մենք չկարողացանք հասնել մեր ուզածին։ Ավելի ճիշտ, մեր ուզածը ինչ չէ, ճշմարտությանը։ Ինչն է պատճառը, Սամվել ջան։ Սարգիս ջան, պատճառը շատ է։ Երբ որ մտնում ենք քաղաքականության մեջ, ուժերի մոտ միշտ է թույլն ար մեղավոր, ու մենք լինելով քիչ ու մենք չլինելով ուժեղ, օրինակ ես միշտ նայում եմ եվրեներին, ինչի եմ իրանց օրինակ բերում։ Նայում ես մեդիա ոլորտն իրանցն է, ֆինանսի աշխարհն իրանցն է։ Իրանք այնքան տեղեր են գրավել, այնքան ոլորտներ է իրանց, իրանք ցուցամոլ ժողովուրդ չեն։ Իրանք սիրում են աշխատել, տիրել ու ունենալ։ Ու երբ որ նայում ենք լոբիին, թուրքական լոբին շատ ավելի հզոր է, շատ ավելի մեծ բյուջեով է, իրանք շատ ավելի էֆեկտիվ են, քան մենք հայերս։ Մենք ցավոք սրտի սիրում ենք ավելնել ցուցամոլ, սիրում ենք մեր փողերը ծախսել մեզի լավը զգալու համար, բայց ոչ թե դնել գործի մեջ, որ կարողանանք ավելի հզորացնենք մեր հայրենիքը։ Ես կարամ վստահ ասեմ, եթե այսօր Ջեֆ Բեյզոսը կամ Իլոն Մասկը հայ լիներ, հաստատ շատ ավելի բան կարար ուրիշ լինել։ Ցավոք սրտի ես քո հետ համաձայն եմ, Սամվել, որովհետև բազմիցս 2-3.5 տարի էստեղ եմ, 3 տարի է ուզում եմ, ցանկանում եմ, երազում եմ, որպեսզի Գլենդելում կամ Բրբանկում բացվի Ամերիկայում հայկական դրամատիկական թատրոն, որտեղ բեմադրվեն գործեր, մեր դասականները, մեր դրամատուրգների գործերը, որոնք չէ՞ որ անընդհատ ասում ենք, որ մենք մշակութային ազգ ենք, բայց դիմելով շատ ու շատ մեծահարուստների, շատ ու շատ մարդկանց չեմ կարողանում դա կյանքի կոչել։ Իսկ եթե մենք չունենք մշակույթ, մեր երեխեքը չեն կարողանում ծանոթանալ Լևոն Շանթի հետ, Սունդուկյան, Պարոնյան, Հովհաննես Թումանյան, Չարենց, Իսահակյան, տարբեր-տարբեր, այդ դեպքում մենք ինչ մասն ենք խոսում։ Եթե Սարգիս ջան, դա նաև գալիս է, ես միած սենց հասկացողության եմ հավատում, այս վերջերս եկավ էս միտքը։ Մեր հայերի մեջ կա երկու տեսակի, կա շատ լավը ու կա շատ վատ, շատ վատը, ասենք մենք նյութրալ մեջտեղի մասը չունենք, ինչից է գալի։ Երբ որ նայում ենք մենք ցեղասպանությունը, որ կատարվեց, երեք տեսակի հայ են կենթանի մնացել, ովքեր որ մնացել պայքարել ու կռվել են, հողերը պահել են, որոնք եղել են շատ քիչ մասան, ովքեր որ դավաճանել են, ովքեր որ վախեցել ու փախել են։ Երբ որ նայում ենք ովքեր որ մնացել կռվել եւ պայքարել են հողը պահելու համար, շատ քիչ են եղել ու շատերը զոհվել են։ Իսկ ովքեր որ վախկոտ արյունամեջներն եղել, իրան սերունել աշատացի, ովքեր որ չեն տեսել նպատակ հայրենիքի համար մահանալու։ Ու ցավոք սրտի կան հայեր, ովքեր որ չեն գնահատականը չեն դնում այն ամենի վրա, որը որ սարկում է մեզ հայ, որ են արժեքներա, որի արժի գնահատել եւ պահպանել։ Չեն տեսնում արժեքը, որովհետեւ գենետիկորեն չի փոխանցվել նրանց մեջ այդ հայրենասիրության պատկանելը։ Մեր իշխանությունները, քո երկրի, իմ երկրի իշխանությունները որ դասին են պատկանում։ Գներեք հարցը նորից։ Քո եւ իմ երկրի իշխանությունները այսօր, քո ասած 3 դասերից որին են պատկանում։ Չեմ կարող ասել, որովհետեւ քաղաքականության մեջ շատ չեմ խորացել։ Բայց ցավոք սրտի անընդհատ գրանցում ենք անհաջողություններ։
Լավ, անցնենք քո տեսակին, քո գործնեությանս, դու Սամվել ջան, գործադրում ես ահռելի ջանք, որպեսզի հայկական արտադրանքը կարողանաս Միացյալ Նահանգներում հայտնի դարձնել։ Ուզում եմ մեր հեռուստատեսողին ասել, որ Սամվելը իր գործընկերոջ հետ միասին հայկական գինին են ուզում մտցնել Միացյալ Նահանգների շուկա, որը բավականին դժվար է, որովհետև հայտնի է, որ ֆրանսիական, պորտուգալական, իտալական գինիները ավելի շատ են ընդունված, բայց երբ որ Սամվելին ես հարցրեցի, ասեցի, ինչի ես ուզում հենց հայկականը, որովհետև բիզնեսի առումով կարելի էր ուրիշ ավելի նպատակահարմար, ավելի հեշտ, ավելի արդյունավետ ապրանքատեսակ ոչ հայկական օգտագործել, որովհետև շատ դժվար է առաջ տանել։ Սամվելը ինձ պատասխանեց, որ ես առաջին հերթին ուզում եմ հպարտ լինել նրանով, որ շշի վրա գրված է product of Armenia, եւ դա նրան հաջողվում է step by step, ինչպես ասում են ամերիկացիները, բայց դա հաջողվում է։ Ես ուզում եմ մի քիչ խոսենք գաղափարի մասին, ինչպես ծնվեց այդ միտքը, ու՞մ է համագործակցությունը եւ ի՞նչ նպատակ ես հետապնդում։ Շնորհակալություն Սարգիս ջան։ Ուրեմն որտեղից ծագեց միտքը։ Երբ որ մենք նայենք, օրինակ փողոցում կանգնած լինի մի հատ homeless մարդ, որը գոռում է օգնեք, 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 շատ քչերն են իրականում կանգնում օգնում, ասում են՝ հա լավ, ո՞ւմ է պետք։ Բայց եթե այդտեղ կանգնի Jeff Bezos, Elon Musk, Steve Jobs, հերթը կգնա աշխարհի ընթերը, ինչի համար, որտեղ մարդիկ սիրում են եւ գնահատում են մեկին, ով ստեղծել է իրանց կյանքը ավելի երջանի կամ ավելի հեշտ սարքելու համար։ Ու մարդիկ դա այդ ընտրությունը ցույց են տալիս իրան ծախսած գումարով։ Նշանակում է, եթե ուզում ենք, որ աշխարհը մեզ ուշադրություն դարձնի, եթե ուզում ենք, որ հային ճանաչեն, մենք ոչ թե մենակ պիտի կանգնենք եւ գորանք օգնենք, ապա պիտի ցույց տանք ինչի համար մեզ պիտի օգնեն։ Ինչ է այս երկիր, այս փոքր ժողովուրդը ինչ ա տվել աշխարհին, որ մենք նրանց գնահատենք։ Ու երբ որ այդ հասկացողությանը եկա, նայեցի, թե ինչ ստեղծագործություններ ունենք, ու գինին, որը որ 4-րդ ամենաշատ խմբող ամենաշատ խմբող հյութն է աշխարհում, դա գինին է, մանավանդ Ամերիկայում։ Ու եթե աշխարհն ու Ամերիկան չի ճանաչում, թե որտեղից է եկել այս ապրանք, ուրեմն մենք մեղավոր ենք դրա մեջ։ Եթե Հայաստանն է ստեղծել գինին, ու այդի միացնումը մարդկանց իրար, այդ մարդիկ հավաքվում են ընտանիքներով, զույգերով, նշում են առիթներ, հապա ինչի չիմանան, ով որ ազգն է ստեղծել, որ երբ որ այս ազգը անցնում է դժվարության մեջ, իմանան էս ազգի մասին, ու դրանից ստեղծվեց միտքը, ես ուրիշ բիզնեսի մեջ էի, վաճառեցի իմ բաժնե Թոմսեր ու Մայքլ Ֆրանցիզի հետ, ով նախկին իտալացի մաֆիայի արքայազդա Նյու Յորքից, ով իր կյանքը փոխել է, ունի շատ մեծ հետևող, շատ մեծ հեղինակություն, իրար հետ ստեղծեցինք այս ֆիրման, որ մենք բերենք աշխարհի առաջիկին և ներկայացնենք ամբողջ Ամերիկային։ Շատերը կարողա չեն լսել, որովհետև մենք հայկական շուկայում այդքան ռեկլամը չենք անում, որտեղ մեր հայրը արդեն գիտեն, մեզ պետքա, որ ամբողջ աշխարհը ամերիկացին իմանա, ճանաչի, ու դա կլինի առաջիկ հայլը մեր մշակույթը բերելու, ներկայացնելու։ Ինչու չի ստացվում հայերի մեջ ճանաչելի դարձնել Մայքլ Ֆրանցիզ հայկական գինի։ Սարգիս ջան, հետաքրքիր հարց ես տալի։ Մեր հայերը նայում են, ասում են, «Խի էս իտալացու մաֆիոզի անունը դրել հայկական ապրանքի վրա», չէ՞։ Բայց մենք մաֆիոզներին սիրում ենք։ Փորձը ցույց է տալի, «Որոգայթ» ֆիլմը, ես վերջերս ելի ֆիլմեր կան, չէ՞, ինչ որ Սուրբը ֆիլմը, ինչ որ ու բավականին մեծ լսարան ունի։ Թվում է, թե մենք սիրում ենք նաև հանցագործ աշխարհի այդ ներկայությունը։ Այո, ու բայց նայ ինչն է տեղ տեղին, նայ մեն ինչի հայկական անուն չի վրան, որովհետև եթե ես ապրանքի վրա դնեի հայկական անուն, ես պիտի ծախսեի հարյուրավոր միլիոնավոր դոլարներ, որ կարողանա այդ ճանաչումը բերեի, ինչը որ ես մարդու փոխանակ նայենք, ասենք, այս մարդիկ փորձում են հայկական ապրանքը բերել, մցնել ամբողջ ամերիկյան շուկա օգնենք, շատ հայեր նայել են եւ չեն էլ օգնել, հայեր են եղել, ովքեր որ վատ գործեր են արել մեր դեմ, բայց դա չի դադարացնում, որ մենք մեր հայկական ապրանքը ճանաչել տանք ամբողջ աշխարհին։ Արի մի հատ էլ եւս մեկ անգամ կերկնենք, որ վաղը մյուսօր չգրեն կոմենտներ սխալ ու առանց լսելու, որ Մայքլ Ֆրանցիզը հիմա արդեն մաֆիայի հետ ոչ մի կապ չունի եւ բնականաբար հիմա իր ընտանիքն ու իր ապրած կյանքը, իր պատմությունն է պատմում, ու դրանով կարողանում է շատ ու շատ շատ երիտասարդներին սովորեցնել կյանքի նրբությունները։ Իհարկե ինքը կարող է դա անել, որովհետև բավականին հետաքրքիր
ճանապարհ է անցել։ Իսկ ոնց դու կարողացար նման մեծության մարդու, Կոզանոստրայի այդպիսի մեծություններից մեկին համոզել, որ ինքը իր անունը դնի հայկական գինու շշին։ Բարքա ասում Սարգիս ջան, ես տեսնում որ դա ես տալիս եմ ասում փառք է ստեղծվելու համար, բայց նաև երբ որ ես իրան պատմեցի մեր Հայաստանի մասին, որ նոյի տապան իջել Արարատ լեռու, մենք եղել ենք առաջի քրիստոնյա ազգը, մենք ունեցել ենք շատ հանճարեղ մարդիկ ու ինքը նաև շատ հավանեց մեր ընտանիքը, դասիրակությունը, չափված ձևություն ամեն ինչ, ասեց Սամվել, ոնց որ դուք իտալական են լավ ընտանիքներից մեկ, ասում են ոչ։ Նման ենք իրար, չէ, իտալացիների հետ կարելի ասել ինչ որ համապատասխան գծեր ունենք բնավորության հայերս։ Շատ, շատ ու մենք հայերս թաքնվում ենք Սարգիս ջան։ Եմ մենք մեզ թվում է թե մենք նսամացված ենք, թվում է թե մենք թույլ ենք, մենք չենք արա, բայց մենք պիտի դուխով ազգ լինենք։ Ոչ թե լինենք գառնուկի նման, որ գնում է մոր թվելու, այլ առյուսների նման ու մենք վստահ կանգնենք եւ ներկայացնենք մարդկանց։ Ու մարդկանց շատ հետաքրքիր է դա, Մայքլը լինելով քրիստոնյա ու վիրակյանքը մաֆիայից փոխեց, դարավ քրիստոնյա ունենալով միլիոնավոր հետևողներ օնլայնով, նա տեսավ այդ ամենը, ասեց՝ «Արի անենք» ու Փարքասը հաջողություն տեսնում ենք, արդեն առաջի հայկական գինին ենք, որ Ralph's-ում մտանք, Costco-յում ենք մտել Total Wine եւ շատ ցանցեր ամբողջ Ամերիկայով, Չիկագո, Նյու Յորք, Միշիգեն, որտեղ մարդիկ առաջի անգամ Հայաստանի մասին են լսում եւ դա իմ համար հաղթություն է արդեն։ Ինչ կարծիք ունեն հայի տեսակի մասին իտալացիները, այսինքն քո գործընկերը, եւ դու բարեբախտաբար շատ տարբեր ազգերի ներկայացուցիչների հետ ես շփվում, ինձ հետաքրիր է նրանք հայի տեսակի մտածողության մասին ինչ կարծիք ունեն, ինչպես են գտնում հայ մարդու IQ-ն։ Սարգիս ջան, հավատա շատ են հավանում, ու երբ որ նայում ենք, մենք ունեցել ենք Քրքորյան, Շարլ Ազնավոր, ունեցել ենք շատ մեծ հայեր, թե Ֆրեզնոյում ենք ունեցել տարբեր տեղեր, օրինակ Միշիգենում քաղաքապետը ապրում է Մանուկյան ընտանիքի տան մեջ։ Հայերը շատ են սիրվել, երբ որ այդ հայը կարողանում է իսկական հայ լինել ուրիշ ազգերի մեջ, որն է իսկական հայը։ Մենք սիրում ենք, որ գործը կարողանանք ստեղծել, մենք ստեղծագործ ժողովուրդ ենք, մենք սիրում ենք մարդկանց հյուրասիրել, մարդկանց հետ լավ վերաբերվել, սիրում ենք, որ մենք հեռանկար տեսնենք, ու երբ որ այդ ամեն ինչը վերցնում ես ու դնում ես այլ ազգերի մեջ, ու մենք շատ նաև կոնկուրենտել ենք սիրում, մենք սիրում ենք մրցակցել։ Երբ որ մենք հայրս մրցակցում ենք մեր մեջ, դա ճիշտ չի, բայց երբ որ մենք մրցակցենք այլ ազգերի դեմ ու մեր թիմին դնենք առաջին, մարդիկ սիրում են մրցակցող, նպատակ դնող եւ անում են հենց դրանով, որ մենք սիրում ենք մրցակցել ինքներս մեզ հետ, ոչ թե ողջորել մեկս մյուսին ու հպարտանալ ու ուրախանալ մեկս մյուսի հաջողություններով։ Ցավոք սրտի, Սարգիս ջան, գիտես դանակա, կարաս ճիշտ օգտագործես, կարաս օգտագործես միտ կտրելու, կարաս մարծմանես, ու շատերը ցավոք սրտի փոխանակ ասենք, եկեք իրար հետ հավաքվենք, մենք հայերը սպայկալինենք, մրցակցենք ամբողջ աշխարի դեմ, մրցակցում ենք իրար դեմ եւ քանդ։ Եթե մենք հավաքվենք իրար հետ, հայ դեմ առնել չէր լինի։ Սամվել, Հայաստան գնում ես։ Գնացել եմ վերջին անգամ 10 տարի առաջ։ Եվ ինձ զգացողություններ, եւ ինձ զգացողություններ։ Հավատա իմ համար Հայաստանի մասին մտածելը, հիշելը շատ էմոցիոնալ է, ու հիմա ժամանակելա դաժեկե, որ չեմ գնում, որ այն իմ հուշերի մեջ Հայաստանը, որը որ կա այն պատկերացումը, որ ունեմ, չկորի, որ իմ մեջ հայրենասիրությունը շարունակվի ապրել եւ ծտումները միշտ ասում։ Այսինքն դու գտնում ես Հայաստանում հայրենասիրությունը պակասելա, որ ուզում ես անցյալով ապրես։ Սարգիս ջան, տես պատերազմից հետո, որ շատ կոտրած ենք, շատ ցավալի ժամանակ էր, տեսնում էին մարդիկ այն, որ այդ օրը նշում էին, որ այդ օրը ուրա, այդ օրը առիթներ էին անում, ու այդ իմ համար շատ կոտրեց, շատ թե 21 թվի 20, այս վերջերս ինչքան որ ունեցել ենք, որ նայենք ու ցավոք սրտի այդ իսկական հայ հոգին պակասելա։ Մեր դժբախտությունների պատճառը չես գտնում, որ կարամ ասամ լինի դրա մեջ։ Պաճառներ շատ կան։ Որ մենք ջայլամի նման փորձում ենք գլուխներս թաքցնել հողի մեջ, իրականությունից մասամբ կտրվելով։ Դες պաճառներ շատ կան, տարբեր, բայց էլի ամեն ինչը գալիս է ինձ թվում է մի բանից, որ մենք որպես ազգ հեռացել ենք Աստծոց, մենք հեռացել ենք այն արժեքներից, որը որ իսկական հայ է ստեղծում, որը որ հետաքրիրը շատերն են մեր հյուրերից նման եզրակացության գալիս։ Այո, որովհետև իրականությունը։
Եթե նայում ենք, մենք այսօր են ազգը չենք, որ 1.5 միլիոն մարդը տա Քրիստոսին չուրանալու համար, մենք արդեն ուրանում ենք, մենք հպարտանում ենք մեր անցյալով, որ մենք եղել ենք առաջի քրիստոնյան, բայց եկեք հպարտանենք, որ մենք վերջի քրիստոնե ազնենք, որ մնացել ենք, եկեք դառնանք քրիստոսին, որովհետև երբ որ դառնանք, աստվածաշունչը ինչ է պահանջում, որ սիրենք իրար, չնախանձենք, չխաբենք, չսպանենք, բայց նայում ենք, մենք անում ենք շատերը լրիվ դրա հակառակը, ու դա ցույց է տալիս, ինչքան ենք հեռացել. Ու մինչև չդառնանք Աստծուն, մեր երկիրը չեմ կարծում ողորմություն կգտնի, բայց երբ որ դառնանք կգտնի ու Սամվել կփոխվի։ ջան, միտք չի եղել, ունես Հայաստանից ընկերներ, այսինքն երիտասարդներ, որոնց հետ փորձես ինչ-որ կապ հաստատել, փորձես իրենց հետ ինչ-որ դե երիտասարդ բիզնեսմեն, ինչ-որ նպատակներ կառուցես Հայաստանի հետ կապված։ Այդպիսի նախաձեռնություններ կան, այդպիսի ընկերներ կան, որոնց հետ թե ուղղակի շփումով սահմանափակվում ես։ Սարգիս ջան, իմ համար առաջինը այս հայկական գինին մտցնել ամբողջ ամերիկյան շուկա եւ ստեղծել հաջողակ ֆիրմա։ Դրանից հետո նպատակը սա, որ ես արդեն փառք Աստծուն եմ շատ մեծ կապեր ցանցերի հետ, որոնք որ ձեռքա բերվել ահավոր շատ ռեսուրս դնելով, նպատակն է հաջորդը գտնել ուրիշ հայ բիզնեսմեն, նպատակ ունեցող մարդիկ, որտեղ շատ եմ սիրում ու ես էլ մանկուց մեծ նպատակներ եմ ունեցել, որոնց կարողանալ ներդրում անել, ստեղծեմ պրոդուկտներ, թե դա կլինի տեխնոլոգիա, թե կլինի ուրիշ մթերային բաներ, որոնք ես կարողանամ օգտագործել, բերել, ու մենք հայերս ունենանք մեր խումբը բիզնեսմենների, ովքեր կարողանան իրար օգնենք, առաջ տանել, ու պիտի մենք հայերս ավելի հեռանկար դառնանք, պիտի ավելի հեռատես ու լավը նայենք։ Բաթը միշտ է կա, ժողովուրդ ջան, բայց այն մարդն է կարողանում հաղթի, ով լավն է տեսնում։ Հենրի Ֆորդը, որը ստեղծեց Ford ֆիրման, մի հատ շատ լավ խոսք ուներ։ Ասում է, եթե մտածում ես կարաս, ճիշտ ես, եթե մտածում ես չես կարա, էլի ես ճիշտ։ Մենք մտածում ենք չեն կարա, չի լինի, դժվարա, չեկեք մտածենք կարանք, անենք առաջի քայլը, ու երբ որ մեկը մեզ օգնի, մենք այդ օգնողին չքցենք, այլ մենք էլ իրան օգնենք, ու մեկը մյուսին օգնելով տեսեք ուր կհասնենք։ Տաուշի դեպքերին ծանոթ ես, երևի ինչ է կատարվում Հայաստանում, ուզես չուզես, եթե թերթում ես Facebook-ը աչքիդ կընկնի։ Ցավել 109 տարի հետո մտավախություն չկա, որ մենք կանգնած ենք նոր ցեղասպանության շեմին։ Այո, կա Սարգիս ջան, բայց նաև կա ստեղ մի բան, որը որ հույս է տալիս։ Ուրեմն, երբ որ նայում ենք, ինչի է այս ընթացքում աշխարհի այսքան մասեր հետաքրքրված Հայաստանով, թե դա կլինի Ամերիկան, թե Հնդկաստան, Ֆրանսիա, բայց հետաքրքրված են իրոք, ես չգիտեմ։ Այդքան էլ համոզիչ չի իրանց հետ փրկվածությունը։ Ինձ թվում է, այո, ասեմ ինչ պատճառով։ Երբ որ նավթի ժամանակներ, մենք նավթ չունենք։ Արտահանման ժամանակներ մենք օվկիանոս չունենք, որ կարողանայինք ապրանք անենք եւ տրանսպորտ անենք, բայց հիմա եկել է տեխնոլոգիայի դարը, ու մենք ունենք ուղեղ, մենք ունենք միտք, ու բոլոր երկրները այսօր սաղ պատերազմը գնում է, ով առաջինը artificial intelligence-ը, ով առաջինը տեխնոլոգիան կզարգացնի։ Ու Հայաստանում մեծ կամպանիաներ լուրջ ներդրումներ են արել, որտեղ մեր հայրը շատ ղելացի ժողովուրդ ենք, երբ որ մենք կարողանանք բախելացի ենք, ինչի ենք այսօրը, Սավել ջան, շատ լավ բան ասեցիր։ Ղելացի ենք, ինչի ենք այսօրը, պարակտված մի խումբ տաուրցիներ ընդեղ իրանց կռիվն են տալիս, գոյթատրոնը լուծարում են, 15 հոգի նստած են գոյթատրոնի դռան դիմաց, էլի ոչ մեկի հետ մտքին չի, թե ինչա կատարվում, բայց եթե խելացի ժողովուրդ է, խելացի ժողովուրդը հո փոսով փոչով չի լինում, պիտի իրա գործնեությամբ ցույց տա, որ խելացի ժողովուրդ է, խելացի լինելը կայանում է նրա մեջ, որ կարողանան միասին հարցեր լուծել։ Թե չէ, առանձին միգուցե բոլորս Էյնշտեյն ենք։ Մենք, Սարգիս ջան, ճիշտ ես ասում, մեր հայերը մենք աչք չեն կարողացել բացել։ Ցեղասպանությունից հետո երկրորդ համաշխարհային էլի 300,000 հայ տղամարդ զոհվեց, դրանից հետո ունենում ենք երկրաշարժ, էլի պատերազմներ, մեր ազգը, եթե մենք նայենք վերջի 110 տարվա մեջ, ես ուրիշ ազգ չեմ ճանաչում, ով այդքան դժվարություններով, այդ ցեղասպանություն, մորթվածներ այդքան բանով անցել է, առանց կոպիտ ասած իսկական մեծ աղբեր իր կողքում ունենալու։ Չկա, մենք, մեր ազգը չի կարողացել աշկ բացել, երբ որ նայում ենք ինչի համար, ում են փորձում անընդհատ գծերից գցել, ումից որ վախենում են, ով որ ապագա ունի, ով կարա գա իրանց աթոռ, իրանց գա իրանցից վերցնի, ու ես հավատում եմ, որ մեր ազգն է դա ուղարկի, մերոնք
միշտ այս վերջի 110 տարվա մեջ survival ուզելալով լինել, այնքան որ գոյատևելով մենք դարձել ենք կարճատես, շատերը կան հեռատեսներն, բայց շատերը կարճատես ու մենք չենք մտածում 10-20 տարով, մտածում ենք այսօր էս անենք, այսօր էս անենք, այս սրան կցենք, սրանից էսի վերցնենք, ու դա մեր հոգեբանական խանգարումից է գալիս էդի։ Ժամանակ է պետք այդ ամենը փոխվելու ու տեխնոլոգիայի զարգանալով էլ ունենալով շատ մեծ հայր աշխարհով սպյուրքի մեջ, ովքեր որ պատրաստ են գալ Հայաստանին օգնելու, ինձ թվում է շատ խնդիրներ կունենանք, որը որ կլուծվի։ Էլի եմ ասում, ուզում եմ պարզապես լինել, ապագան տեսնել, որ լավ է լինելու ու ամեն ինչ անել դրան հասնելու։ Իսկ չես ուզենա Սակրամենտոյում դու լինես ղեկավար, կարողանաս համախմբել 10,000 հոգու, քո կողքը հավաքելով մարդիկ, եթե աստվածաշնչում ինչ ասում, ասում է Մարկարեն իրա տունը տեղ չուներ, ահա նա ասենք որ նայենք պիտի որ տենց լինի, ավելի շատ մենք ունենք կապեր, ավելի շատ ուժեր Սակրամենտոյից դուրս, որովհետև Սակրամենտո քեզ հիշում են որպես երիտասարդ փոքր սամոն, իսկ երբ որ գնում ես ուրիշ տեղ ներկայացնում ես ու քեզ առաջի անգամ են տեսնում, արդյոք ավելի սպայկային լինում, ավելի կողքը։ Դա օրինակ շատ համայնքներ կան, ու ինձ թվում է որ Սակրամենտոյում էլ այտենց smart shoot-ով դուրս կգա, որ կարողանա հավաքի մեր ժողովրդին եւ պաշտպանվի հայցին։ Շնորհակալ եմ Սամվել ջան, շնորհակալ եմ քեզ հետաքրքիր հարցազրույցի համար։ Ես ընդհանրապես կողմ եմ ավելի շատ խոսել, հասկանալ երիտասարդներին, որովհետև նրանց մտքերը կարծրացած չեն, նրանց լուծումն էլ ավելի հետաքրքիր է, նրանց մտածողությունը ավելի ճկուն է։ Ու ճանաչելով քեզ, ես գիտեմ, որ եւս մեկ հայ ունենք Միացյալ Նահանգներում, որը բավականին մեծ բարձունքների կհասնի ու այդ բարձունքների կհասցնի նաև Հայաստանը այն առումով, որ ինքը նաև իր բիզնեսի մեջ ներառում է այդ անունը տարածել ամբողջ աշխարհով։ Շնորհակալություն Սամվել ջան, շնորհակալություն քեզ, լինենք խաղաղ ու սիրով։ Շնորհակալություն։ Սելի բարեկամներ, ահա այսքանը, մեր եթերից ես ուզում եմ վերջում Պարուս Սևակյան լրելի զանգակատնից մի հատված ընթերցել Ղողանց Նախճերի։ Ես կարծում եմ, որ ոչ ես, ոչ էլ շատ ու շատ մեր հայրենակիցները այնքան խելացի չենք, ինչքան որ մեր հանճարեղ փիլիսոփագրողը, ով շատ ճիշտ, այսպես դիագնոզը դնում է Թուրքիի հետ հարաբերությունների մեջ։ Հայկական հարցից Թուրքիան ազատվեց, Հայաստան երկրում հայ չթողնելու մի ահեղ ելքով, որ ոչ լսված էր, ոչ էլ տեսնված մարդկային ցեղի երբևէ կրած անպատվության մեջ, եւ միջև անգամ իրենց թուրքերի արյունով հունցված սև պատմության մեջ, մի ողջ ժողովուրդ մեկ-մեկ թրատել, մի ամբողջ անտառ արմատիցատել, եւ գույսեր, որոնց ծոցի մեջ լուսել լուսնի լույսն անգամ ծածուկ չէր հոսել, որ երկչոտ էին ինչպես եղջերուն, որ անյութ էին ասես հորինված մի հովերգական վեպի էջերում, աղջիկներ, որոնց ամպարկեշտ բառից ու շոյիչ խոսքից երկնքի նման բռնկվում էին շիկնանքով ոսկի, ամոթխած, մաքուր, լուսավոր կույսեր, որ ֆրանսերեն անգիր գիտեին Լամարտին, Վիոն, Ալֆրեդ դե Մյուսե եւ անգլերեն Խենթ Օֆելիայի տրտում երկն էին արցունքով ջրում։ Օֆելիայի պես այժմ ցնորված, խելագարված իրենց ճիչերում դարձյալ մոռանալ չէին կարողանում այն դժոխքը սև և բռնաբարող այն ասկայներին, այն ենիչերուն, այն անասունին ասուն, բայց անբան, որի բուտ գլխի կեղտոտ փրչերում եթե խլբլում շարժվում էր մի բան, ապա մարդկային միտքը չէր ոչ, այլ միայն ոչ էր։ Մարդիկ, որ չունեն մարդկային ոչինչ, մարդիկ, որ մարդ չեն, այլ ավելի շուտ մարդակերպ կապիկ, որ 7 տարին մեկ չեն տեսնում նույնիսկ օճառի երես, 10 տարին մեկ չեն փոխում շապիկ, եւ սուր բահ է պետք, որ մարմինների սև տարթը քերես, հիմա ամենուր նորապսակի սուր պարագաստ են պղծում անպատիժ, հայոց մայրերին անում անպատիվ, լլկվողները թող գոռան հրեշ, սակայն ով գոռա, ով լուծի վրեշ, թե տղամարդիկ հեռու եւ մոտիկ դարձել են արդեն լեշ ու փորոտիկ, եւ մարդիկ, որոնց բիրտ պճեղների քրտնքահոտից անգամ հոպոպ իր շունչը կտար, ճխլտում են նույն այդ ոտքերով մեր մանուկներին դեռ նորատոտիկ, մեր մանչուկներին լույսի պես արդար, առավոտի պես մաքուր ու գերող, գարնան պես բուրող,
Եվ չգոհացած սառն ու տաք զենքից մոր աչքի առջև քարերով էին փշրում ու ջարդում գանգերը նրանց, ովքեր ստեղծում ու բանաստեղծում եւ հրաշքներ էին Աստծո պես կերտում։ Եվ եթե Աստծոս տարբերվում էին, ապա այնքանով, որ նա անգոհ էր իրենք իրական։ Եվ հիմա սակայն ձերքն անասնական ջնջում էր եւ այդ տարբերությունը ջնջում էր քարով։ Հայոց աշխարհի հայկական քարը ջարդում փշրում էր Հայոց քանքարը։ Ո՞վ արդարություն։ Թող որ ես թքեմ ճակատին քո բաց։ Սա հատված էր Պարուսևակի անլռելի զանգակատնից։ Ինչքան էլ որ մենք փորձենք բարեկամություն անել թուրքերի հետ, բայց նախ եւ առաջ պիտի հասկանանք, որ նրանք էլ են հասկացել իրենց սխալը։ Մինչև մարդ չհասկանա իր սխալը, ոնց կարող է գալ ու քո հետ փորձել հարազատություն, բարեկամություն անել, ինչ որ բան կիսել։ Չի լինում այդպիսի բան, սա ուղղակի պետք է գիտակցել։ Շնորհակալություն ձեզ, ապրեք խաղաղությամբ, խաղաղ լինի, խաղաղ լինեք ոչ միայն դուք, այլև մեր երկիրը, մեր Հայաստան աշխարհը։ Աստված օրհնի բոլորիս։ Շնորհակալություն, հաջողություն։